կփորձենք անցնել այս խողովակների մեջով, հայերեն ասած տրուբաների մեջով։ Հայցուն ջան, բարև, էլի խաղում ենք BeamNG Drive, այս անգամ որոշեցի գնանք ջրաշխար ու մի քիչ հովանանք։ Ուրեմն, գնացել ենք ջրաշխար IS գելիկով, որը հիմա դուք տենում եք։ IS տեսքը ունի մեր ջրաշխարը, ժողովուրդ ջան։ Այս վիդեոյում մենք կփորձենք մենակ IS մասը, այսինքն կփորձենք անցնել այս խողովակների մեջով, հայերեն ասած տրուբաների մեջով։ Ու իջնել ներքև։ Ժողովուրդ ջան, միջով սկսել է, իջեք ներքև, հավանեք վիդեոն, բաժանորդագրվեք ալիքին ու անպայման սեղմեք զանգակ կոճակին, որ բաց չթողնեք հաջորդ վիդեոները։ Սկսենք արդեն, ժողովուրդ ջան, այս դեղինից կսկսենք, բայց այս դեղին ինձ թվում է ուրիշ տեղ է տանում, լրիվ ուրիշ տեղ։ Այ երևում է, լավ, գնանք կերևա, ոչինչ, թող ուրիշ տեղ տանի։ Մի քիչ կամաց, կամաց, կամաց։ Վախ, արա ջարդվեց արդեն դեմսը։ Չեմ ուզում շատ արագ գնանք, որ չջարդվենք էլի։ Մի քիչ դժվար տեղեր այս խողովակները։ Ուր ենք գնում, ես չեմ հասկանում, հա ճիշտ է ասում էլի, ուրիշ տեղ է գնում, կողքի թռանք։ Այստեղ թռանք ու բարի գնացինք։ Ուր ենք գար, արա, որ այս սուր ենք գավ։ Բարվեց, լավ, տեղինը հասկացանք։ Եկեք կես մեկը փորձենք, բայց ես էլ ավ ոնց որ կողք թռնում։ Լավ, գնանք կտնանք։ Զգուշ պետք լինել, շատ զգուշ ու չվռազել։ Ընդհանրապես չեմ փորձել այս աշխարհում խաղալ։ Իրոք այ առաջինը խաղում եմ, առաջին անգամ ու վիդեո եմ նկարում համել, որ հետաքրքիր լինի, էլի, ինձ ծանոթ չլինի։ Այս չկարացանք անցնենք, ջարդվեցինք։ Մի հատ եք փորձենք, բան չկա։ Բայց հլ տեսեք ինչքան խողովակ ունենք մենք այսօր փորձելու։ Այստեղ մի քիչ զգուշ, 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 շուրջ չգանք։ Կամանց, կամանց, այստեղ որ գազ ստանք ինչ կլինի, որ արագություն հավաքենք, երևի հասել ենք։ Չէ, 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 չենք հասել, չէ, որը, ահա, էլի կողք, չէ, հա, էլի, ճիշտ է, էս, Ես գույնից էլի կա ուղակի են կողմում, կող, չէ նույնը նա, հա, պրոստը երկարը գարիս լավ։ Դե, կես տենանք, գնա վերջնական ջարդվի փչացի։ Լավ, երկու հատ անցանք, հասկացանք, թե ընդհանրապես ինչա կատարվում են տեղ։ Ես կանաչը, ի, տեսակ ոնց մնացինք տեղ։ Այս կանաչը արդեն ոչ աչա տանում, ոչ ձախ, ներքև ենք իջնելու սրանով։ Կամանց, կամանց, արա, արա։ Անցանք, ես հաշվում եմ անցած։ Չէ, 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 չեմ հաշվում։
որովհետև նենց գային թես առանձին այս կանաչը այս առանձինը լավ էսի հաշվում եմ անցած չի շատ ջարդվեցինք ջարդված անցանք բայց ոչինչ աշխատում է դեռ մոտորը Հաշո, այլ չի աշխատում։ Կանաչնել անցանք, ժողովուրդ։ Կանաչնել իմացանք ընդհանրապես ինչ է կատարվում այնտեղ։ Մյուսը այս է։ Եկեք թեքվենք այս կանա լնայք։ Արա, հլը տենում եք այն։ Պտտվելով ուրիշ նման ներքև, այ այդ ոնց են կանցնելու, չգիտեմ։ Բայց հետաքրքիր կլինի ինձ թվում է։ Լավ արա։ Իհարկե մի հատ ենք փորձում։ Բայց հա այս այս լավ, փորձենք, փորձենք։ Ինչ կամ անցա պետք պրոստո փորձել։ Գնալ։ Չի լինում, էլի։ Գնա, գնա, գնա մի քիչ գնա։ Սենց ջարդված որ գնայինք, բա կարևոր անցնել նա, դուրս գալ նա մեջից։ Ջարդված որ կարանանք գնանք, դա։ Հանգիստ, հանգիստ, Մարկոսյան, հանգիստ։ Իրեք հակով ենք քշում։ Չորորդը մեզ լքեց։ Էլ մեր հետ չի չորորդակ։ Ահա, դուրս եկանք։ Լավ ջարդվելու աստեր։ Այս էլ հասկացանք, թե ինչ հեր։ Ձախ թեքնեք, չեմ դիմանում այ նրանով իջնել, որ երբենք իջնել։ Օ, այս էլա շատ հետաքրքիր է, եկեք լավ այս էլ։ Ի։ Ու մնացինք ստեղ։ Ի արա։ Ոյ։ Ստեղ ինչ պետք է անենք, որ ոչ մի բան, պրոստը պետք է մեզ գցենք մեջը։ Ոչ, ու մնացածը ինչ կլինի, կլինի։ Մենք ոչինչ չենք կարող ստեղ անել, ոչինչ։ Անհնար է ֆիզիկապես։ Գնանք միջը, վերջ չէ, լավ։ Գիտենք արդեն ներքևում ինչ կա ու ինչ է լինելու։ Հետ էլ հասկացանք ինչ է իրանից ներկայացնում։ Այս մեկի մեջ չգիտեմ, ստեղ կարանք ընդհանրապես մենք մի բան անենք, թե էլի անցածի նման պրոստը ինքը իջնելու է։ Կարանք, պրոստը կամաս պետք է գնանք։ Չէ, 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 ու ես երկար ենք սենց իջնելու, հետաքրքիրը, եթե լավ գազ տանք, արագություն մեծացնենք, ինչ կլինի, էլի սենց ակուրատնիկ իջնենք, դժվար չէ, չէ, տեղը փոքր է, ինձ թվում է պետք չի արագություն մեծացնել ստեղ, Շու, արա, շուր եկան։ Լավ էլի, լավ, մի հատ ենք գնում, բայց արագություն պետք է հավաքենք, շատ է երկար էդ,
Ուրաստ է շեր է ուղարկյա, մենանք ես կողմից տենանք շատա երկար, թե չէ։ Արո, չէ, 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 արո, վախ, մի խոսքով ժողովուրդյան, կարևորը, ես վիդյոյում կարևորը ինչն է, ես խաղում, որ, որ ծակը մտնում ենք, հակառակ կողմից պետք է դուրս գանք։ Այս մեկով դուրս չեք գալիս։ Ոչինչ, թող այդ մեկը մնա։ Այ այս սայա շատ հետաքրքիր լինելու, ինչ թվում է։ Ուղղակի պետք է նենց անենք, որ չշեղվենք ճանապարհից։ Չհերիքեց արագությունը։ Լավելի, լավելի, միատեքը փորձենք, ընդեղ մի քիչ կամանցացանք, չէ երևի, եթե չեմ սխալվում, միատեքը փորձենք, ոչ ինչ, դե եթե արագությունը չի երիքում, ինչ անենք, Հել ավելի, բայց ինչ սիրում պտտվելով թռնում ենք, չէ, ու սիրում էլ կջարդվենք եսա, ուղախ խարա, միատել ենք փորձում, կարևորը չշեղվենք, այս ճանը, ահա, շեղվեցինք էլի նույն ձևի, կարևորը չշեղվենք էդ ճանապարից, էդ կանաչ ճանապարից, գծից, դզվի, առադև, չեղավ, ոնց որ ստացվում է, չենք շեղվում ճանապարից, չենք շեղվում, չէ արագությունը չի հերիքում, չի հերիքում արագությունը, ոպ, չէ ժողովուրդյան արագությունը չի հերիքում, ինչ անենք, էդ արդեն մեր մեղքը չի, շարունակենք մյուս խողովակներով անցնել, ստեղ էլ չեղավ, միատել ենք փորձում, այս սկեզբի մասը պրոստը կամացապետ մի քիչ, այստեղ, բարո, հետևի բագաժնիկը պոքվեց, հետևի դուրը, իմա սրանը բագաժնիկա, թե ինչ դուրը, դուրը չէ, հինգերորդ դուրը, դե համել բագաժնիկ, անցանք, շատ լավ, շատ հեշտ ու հանգիստ անցանք,
Մյուսը, անցնենք մյուսին, ժողովուրդ ջան։ Սկիզբը նոր որ մտնում ենք, մի քիչ կամանց է պետք մտնել, այդ սկիզբի մասը, օօ։ Գազ ենք տալիս, ինչ կլինի, կլինի։ Չէ, չէ, լավ, չէ, չէ։ Շատ թույլ, բան, շատ բան ունի, շատ թույլ, բակաժնիկ։ Ակն էլ պոկվեց։ Կարևոր անցանք։ Մնացածը հեչ, ես ուր տեղան կարա։ Ստեղով էլ ենք ես ատեղով։ Լավ, ես էլ էր պարս, թե ինչ էր ընդհանրապես իրենից ներկայացնում։ Ինչ անենք, ես նեղ բանով անցնենք, թե մեջով։ Լավ, երկուսն էլ փորձենք, բայց սրանով այդ նեղով դժվար երկար ձգենք։ Չէ, չէ, արա, կամաս պետքա գնայինք։ Չէ, ջարդվելով գնալու ենք միջև վերջ։ Բայց ինչ լավ է, չէ՞, ջարդվում։ Հետաքրքիր է, էլի ես ջարդվելով ընկնելը։ Միջև վերջ նայենք։ Կարևորը ջուր ընկանք, հովացանք մի քիչ, լավ, այդ էլ հասկացանք ինչ ընդհանրապես, փորձենք այս կողքի նեղով անցնենք, այս նեղ բանով, բայց կստացվի որ չէ, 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 չեղավ, ինչ մնաց մեզ, այս երկու կանաչը ու այն կողքը ինչ է, փորձենք, Կանաչներն էլ փորձենք։ Այս ուղակի առանց ոչ մի դժվարության սա թռնում ենք, հա։ Սակը ջարդվեց, փոքվեց սակը։ Մնաց մեզ, մնաց ես երկրորդը մեծ կանաչը ու կողքին ինչ-որ բան կա, կապույտ գույնի։ Այ, ստեղ արդեն թանգարող բաներ կան մեզ, կամանցա պետք է մեր։ Վախարա, քիչ էր մնացել։ Բայց այս անգամ համաջյա անվնաս միակն է պոկվել, օրո, ջրի, ջրի հետ, տեսակ ինչ եղավ, ոնց ջարդվեց ջուրը մտնելուց, լավ է, շատ, հետաքրքիր ձևով ջարդվեց, ջրի հետ հարվածից։ Չէ, նրանք չեն կանցնում, նրանք ջրաշխալի չեն, չեք տերում, դեռ պատրաստ չեն, մենակ բիտոնն են արել, մենակ բետոնն են արել ու չեն էլ ներկել, դեռ պատրաստ չի էլի։ Հա, հասկացանք, լավ, ստեղ ինչ է, գնացինք, գնացինք, ստեղ ենք ջարդվելով իջնելու։ Արախի դուրս է գալ մեջից։ Չէ, ժողովուրդ, նենց պետք է անենք, դուրս չգա մեջից այդ կապույտի։ Միատ էլ կփորձենք։ Հա, ոչինչ, ջարդվելով հենց իմաստը դրանում է, որ ջարդվելով իջնի այս խաղի։ Պրոստը նենց է պետք անել, որ դուրս չգա էլի այս սահմաններից, այս կապույտի մեջից։
Դուրս չգաս, դուրս չգաս։ Ես կողմ թեքի։ Արա ծախ։ Չէ դուրս եկավ մեկը։ Լավ, ի՞նչ մնաց մեզ հայր ջան։ Ես ծախ փորձեցինք, այստեղ ի՞նչ կա։ Ես ինչեր են։ Արա սուր ընկանք։ Ոխ։ Այստեղ առանց ջարդել ձև չկա, էլի։ Всё, արդեն բարի գնաց, վերջնական։ Բայց սուր ընկանք արա։ Всё։ Չէ, լավ դրա այդ գործ ունենք։ Այս արանք էլ փորձենք ու այսօր այսքանը երևի։ Ժողովուրդ ջան, օփ, այստեղ բան ենք գտել։ Այս արանք պետքա փորձենք հաստատ։ Սկսենք այ այ այս առաջինից։ Տեսնում եք, ակուլայա, ուրեմն թռնում ենք ակուլայի շանաձեկան վերանի մեջ։ Բայց ես մեկը շատ եմ թռել ու չբերան ինչ։ Անց այն շնաձկանը։ Ինչ լավ տեսարանա, չէ՞, ինչ հավեսով թռանք։ Հավեսով էլ ջարդվեց։ Երկրորդը փորձենք, ժողովուրդ։ Այ այսա կարմիրը։ Այս մեկը ոնց որ թե շնաձկան բերանի մեջ է մտնում։ Չէ, շատ ենք արագ գնում։ Ինչ թվում է մտքերը լավ, չգիտեմ, դժվար անցնենք, դժվար էլ մտնենք վերանը։ Չէ, մտանք։ Մտանք ու ի՞նչ աստեղ ընդհանրապես։ Արա, ստամոքսը հյութն է թե ջուրա էլի։ Չէ, դեսերանք պարզ են արդեն, լավ։ Հետաքրքրություն չկա այդ երկուսի մեջ արդեն։ Մնացին այս մի քանիսը։ Իսկ կամանցա պետք է նա, թե չէ դուրս կթռնենք։ Շատ հանգիստ, հավես ու հեշտ անցնում ենք ես։ Շո ես կաններ, շատ դավեր, շատ։ Անցանք մյուսին, կապուտը։ Ես կապուտը ուղղակի իջնում եմ, հա, առանց ոչ մի թեքվելու։ Ստեղ կամանցա պետք է չէ արդեն օդ կթռնենք ու ջարդվելով իջնենք։ Ոբայց լավն է լինելու։
Կարանք ջուր է իշտենք, մի քիչ այ ցախ թեքվի։ Չէ, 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 չեղավ։ Չեղավ ջուր է իշտենք։ Բայց լավ թռիչք է։ Բելի մնաց ինչ-որ մի բան տենանք այս կողմում։ Այս կանաչը ու սրանք ինչ են։ Սրանք պարզ են ինչ պետք այլ են, կանաչ են, փորձենք ու է, ու վերջացնենք։ Ինչ այսինց ձախի վրա թեք թռնենք, չէ մեկա ջուրը չենք հասնի։ Տեսեք ոնց ա օդում պտտվում։ Չէ, ժողովուրդ ջան, փորձեցինք բոլոր խողովակներն ու մնացած փորձությունները։ Հիշացնեմ, որ մենք այսօր եկել էինք գելիկով ջրաշխարհ մի քիչ հովանալու, ճիշտ է, չստացվեց այնց շատ հովանալ, լավ հովանալ, բայց ոչինչ, էդ էլ էր հելիք։ Դե ժողովուրդ ջան, եկեք իջնենք, ով չի հավանել վիդեոն, հավանենք վիդեոն, ով չի բաժանորդագրվել, բաժանորդագրվենք, սեղմենք զանգակ կոճակին, որ բաց չթողնենք հաջորդ վիդեոները։ Այդ ամենով դուք ինձ շատ-շատ օգնում եք, տալիս եք մոտիվացիա, որ ես շարունակեմ խաղալ, նկարել վիդեոներ ու տեղադրել YouTube-ում։ Ժամանակի ընթացքում իհարկե կլինեն սթրիմներ, կանենք սթրիմներ, խաղանք միասին, ինչու ոչ, տարբեր խաղեր։ Ժոյստիկներ եմ վերցրել, որ ժոյստիկներով էլ խաղեր խաղամ։ Դե հայր ջան, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։